դելիմիտացիան։ Դելիմիտացիան հետևյալն է, որ կողմերը համաձայնվում են, թե սահմանի նշումը ինչ քարտեզների հիման վրա պետք է անեն եւ այդ համաձայնությունները տեղափոխում են, գծում են քարտեզի վրա։ Դեմարկացիաները, երբ որ այդ քարտեզով գնում են այդ GPS-ով, տեսնում են այս կոորդինատը, այն կոորդինատն է, որ քարտեզի վրա գրած է, թե չէ։ Եվ դեմարկացիան, դելիմիտացիան մի օրվա, երկու օրվա գործ չի։ Օրինակ, ետխորհրդային մեր տարածաշրջանի երկրները ոչ մեկը, չնայած 30 տարի առաջ սկսել են դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը, ոչ մեկը մեր տարածաշրջանի երկրներից ավարտին չի հասցրել այդ գործընթացը։ Եվ անդադ խոսվում է, որ մենք ինչ որ տարածքներ են հանձնում, էս են անում, այդ սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունը այսօր Արցախյան առաջին պատերազմի արդյունքում հետևանքով 70 շուրջ ավելի քան 70 քառակուսի կիլոմետր սովետական Հայաստանի տարածքներից գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Այսօր մենք սահմանամերձ գյուղեր ունենք, որ 30 տարի այդ սահմանամերձ գյուղերը չունեն վարելահող։ Այդ գյուղերի բնակիչները ապրում են եւ հող չունեն, որ մշակեն, այսինքն մարդիկ հող չունեն, որովհետեւ իրենց հողերը, որոնք իրենց սեփականությունն են, սեփականաշնորհված են, օկուպացված են, այսինքն գտնվում են տարածք Ադրբեջանի հսկողության ներքո։ Այո, մենք էլ ունենք սովետական Ադրբեջանին պատկանած, սովետական Ադրբեջանի պատկանած տարածքներ, որոնք գտնվում են մեր զինված ուժերի վերահսկողության ներքո։ Ես ձեզ ավելին ասեմ, դեռևս 90-ականներից կան մարտական դիրքեր 90-ականներից Ադրբեջանի զինված ուժերի, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի տարածքում։ Եվ նախորդ անգամ պաշտպանության նախարարն էլ ասեց, հակառակ իրավիճակն էլ ունենք։ Եվ մենք հիմա պետք է ի վերջո խոսենք, հասկանանք ինչ ենք անում։ Կան ամենատարբեր տարբերակներ, օրինակ, եղած իրավիճակը արձանագրում ենք որպես պետական սահման։ Չգիտեմ։ Բոլորը չգիտեմ, ես մի անգամ էլի, այս թեման ես մի քանի անգամ այս ամբիոնից բարձրացրել եմ։ Հիշում եք, մի անգամ հարց հնչեց հարցոպատասխանի ժամանակ, ասվեց, որ կան բանկլավների հարցը եւ այլն եւ այլն։ Ասի հարգելիներս, իսկ ինչի չենք հիշում, որ մենք ունենք Արցվաշենի հարց։ Այսինքն ինչի ենք անընդհատ օտար ռոպագանդայի թեզերով խոսում մեր ներքին կյանքում։ Հիմա մյուս հարց կա, մեզ մեղադրում են, ասում են, հա դե գոնե Facebook-ը փակեիք։ Ախր ինչի Facebook-ը փակենք։ Որ ասեն, հա, թաքցնելու բան ունեն, Facebook-ը փակում են։ Մենք թաքցնելու ոչ մի բան չունենք։ Բացարձակապես ոչ մի բան չունենք։ Եվ նրանք, ովքեր ասում են, որ սկսած նոյեմբերի 9-ի հայտարարություն, այո, մենք ասում ենք, որ մենք համոզված ենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը պետք է լիարժեքորեն իրագործվի։ Որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման հանգամանքների վերաբերյալ ես բազմիցս բացատրություններ տվել եմ։ Հիմա ասում են նրանք, ովքեր դա հավանում են դավաճանություն, թող հայտարարեն, որ իշխանություն, հիմա նախընտրական շրջան, թող հայտարարեն, որ իշխանության գալու պարագայում ստորագրությունը հետ են վերցնելու Հայաստանի Հանրապետության։ Թող հայտարարեն։ Մենք հակառակ ճանապարհով ենք գնում, եւ ես այսօր այո կառավարության նիստում շատ կարեւոր հայտարարություն եմ արել, եւ ուզում եմ այստեղ էլ անեմ այդ հայտարարությունը։ Հիմա մենք պետք է այս կետից ընտրենք մեր երկարաժամկետ ռազմավարությունը։ Պետք է արդյոք մենք, հա, ի վերջո սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա ինչ է նշանակում։ Դա նշանակում է փակել այդ թեման։ Սահմանների անվտանգության թեման փակել։
որովհետև փոխադարձաբար գալ համաձայնության, թե որտեղով անցնում պետական սահմանը, որը անձեռնմխելի է։ Հիմա այս համատեքստում հարցեր է հնչում, արդյոք սա նշանակում է, որ Ղարաբաղի հարցը փակվում է։ Ես ուզում եմ ձեզ մի նորություն ասել։ 1991 թվականի դեկտեմբերին, երբ որ Ալմատայում ընդունվեց հռչակագիր անկախ պետությունների համագործակցության ստեղծման վերաբերյալ, այդ հռչակագրի գիրը բոլոր երկրները ստորագրեցին, ճանաչելով միմյանց տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Եթե այս առումով խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերին։ Եթե կա այդտեղ խնդիր, եթե այստեղ խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 2010 թվականին, այս դահլիճում, երբ որ ընդունվել է վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որտեղ արձանագրվել է, որ Շուռնուխից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է, որ Սև լճից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Հիմա այս աղմուկը ինչի մասին է, մեկը կարա ինձ բացատրի։ Հարց է հնչում, ասում է չենք կարա ընտրություններից հետո անենք։ Այսինքն հիմա այս կառավարությունը պետք է ասի, գիտեք ինչ, Հայաստանում իշխանություն չկա, մենք չենք այս հարցը զորքերն եկել են, ոչինչ, թող մնան։ Մենք չենք այս հարցով զբաղվում, ընտրությունները կլինեն, կլուծենք։ Հետո քարոզարշավի ընթացքում մի տեղից էլ մտնեն, որտեղ իշխանություն չկա, չէ՞ երկրում, երկրորդ տեղից էլ մտնեն։ Հետո ստիպված լինենք էդ էլ էին ուզում, չէ՞, առաջինորդ ընդդիմությունն ասում է ռազմական դրություն։ Չէ, սկզբից ասում էին, որ այս հատուկ արել են, որ ռազմական դրություն մտցնեն, ընտրությունները չեղարկեն, հետո մի օր անցավ ասում էին ռազմական դրություն մտցրեք, ընտրությունները չեղարկեք։ Այդ հանձնաժողովը ինչպես է ստեղծվելու։ Ես ուզում եմ ձեզ իգիտություն եւս մեկ դավադրություն բացահայտել։ Դեռևս 2020 թվականի նոյեմբերին Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է սահմանազատման հարցերով միջգերատեսչական հանձնաժողով, որի մասին արտաքին գործերի նախարարությունը կրկին գաղափար չունի, որովհետև հանձնաժողովը ղեկավարում է արտաքին գործերի նախարարի տեղակալը։ Բայց արտաքին գործերի նախարարությունը բնականաբար ոչ մեկ դրա մասին տեղյակ չի։ Ուրիշ գերատեսչություններն էլ տեղյակ չեն։ Այն մասին, որ պայմանագիրը պիտի վավերացվի, ես ուրիշ բան, որ ասվի դելիմիտացիայի արդյունքներ, ես չգիտեմ, այդ իրավաբանները պետք է ասեն։ Եթե ասվի, որ դելիմիտացիայի արդյունքները պետք է վավերացվի, այդ ուրիշ բան։ Բայց ասենք օրինակ, եթե հունվարի 11-ին ընդունվել է հայտարարություն, որ կոմունիկացիաների բացման մասով եռակողմ հանձնաժողով է ստեղծվում փոխվարչապետերի գլխավորությամբ։ Այն ժամանակ այս աղմուկը ինչի չի եղել։ Ինչի չեք ասել, բա բերեք վավերացնենք։ Դա վավերացման անհրաժեշտություն ընդհանրապես չկա, որովհետև կարելի է խոսել արդյունքների վավերացման մասին։ Բայց նույնն ասում եմ, թե ասեք, որ ժողովրդի թիկունքում ինչ եք Ռուսաստանի նախագահի կամ Ֆրանսիայի նախագահի հետ հեռախոսազրույց ունեցել։ Բա մի հատ բացեք, այդ ինչ եք խոսացել։ Այսինքն ես չեմ հասկանում, դա սովորական աշխատանքային գործընթաց է։ Ու հիմա այն մարդիկ, ովքեր տողերը սևով փակել են, հարություն այդ մարդկանցից պատասխան պահանջ, հիմա բացված են տողերը։ Հիմա մեկը թող ասի այդտեղ հակապետական դավադրությունը որտեղ է։ Հիմա էլ ասում են 3 հոդված կա, որ տարել են 3 ուրիշ տեղ։ Բայց թե դուք 8 հոդվածը, 7 հոդվածը կարողացել եք ձեռք բերեք, այդ ոնց է որ 3 հոդվածը այնպես խորը տեղ են պահել։ Ու այդ ինչի համար արվում, գրում են, որ Փաշինյանը մեկուսացրել է բոլոր պաշտոնյաներին, ոչ մեկ ոչ մի բանից տեղյակ չի։ Բոլորը ամեն ինչից տեղյակ են, ով որ դրանից պիտի տեղյակ լինի։
Անվտանգության խորհրդում ասում եմ, այդ հարցը հա անվտանգություն ճիշտ նշեցիք, այս ամեն ինչի մասին անվտանգության խորհրդի քարտուղարը հարցազրույց ա տվել, պարզաբանում ա տվել 2 օր առաջ։ Ինչի՞ չի ասել ժողովուրդ ջան, այս փաստաթուղթն ենք քննարկում, որովհետև դա անլուրջ է։ Որ աշխատանքային փաստաթղթերը հենց մեր սեղանին չասած արդեն դնենք ինտերնետում, ասենք ժողովուրդ ջան, մենք այդ փաստաթղթը կարող է եւ չստորագրվի։ Այդ փաստաթղթի վերաբերյալ մենք հնարավոր է առաջարկներ ունենանք։ Կարող է ուրիշները բան անենք, հետո հաջորդ պահին ասենք, վայ, այնտեղ էս մի բառը դուրս եկավ, էս մի բառ, դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եբա հələ եթե տենց բան անեին, թո բացա, ինչ բանակցում էին 30 տարի Ղարաբաղի մասին, դե թող ինտերնետում դներ Միշիկը։ Ասեր հայրիկը որոշել է 7 շրջանները առանց նախապայմանի վերադարձնի։ Վարդենիսում տեղի ունեցածի վիդեոյի մասին։ Սրա մասին արդյոք հաղորդվել է, թե չի հաղորդվել։ Ես գրառում եմ արել, ասել եմ, որ այն ելույթը գրել են, որ անվտանգության խորհրդի նիստում ելույթից հետո տեղեկացա, որ սահմանում լարվածությունը աճում է։ Սահմանում լարվածությունը աճում է։ Եվ հետո հանդարտվեց այդ իրավիճակը, ինչ էր տեղի ունեցել, այո, հրազենի կիրառում տեղի չէր ունեցել, բայց սահմանի վրա հիմա ախր ես չգիտեմ լավ եմ անում, որ սա ասում եմ, թե վատ եմ անում։ Ըստ ամենայնի չպետք է բանը սրան հասնի, բայց պետք է ասել։ Սահմանի ամբողջ երկայնքով տեղի էր ունեցել զանգվածային ծեծկռտուքներ։ Զանգվածային ծեծկռտուքներ ա տեղի ունեցել մեր եւ ադրբեջանցի զինվորների միջև։ Հիմա ասում են պաշտպանության նախարարությունը ինչի հերքեց հետո հաստատեց։ Որտեւ երբ որ այդ հրապարակվեց, դուք գիտեք պաշտպանության նախարարությունը բան են անում, զեկուցում են, ասում են, զեկուցում են, որ հարձակվեցին մենք փախանք, չեն զեկուցում տենց բան։ Ասում են հարձակվեցինք, վերջին արդյունքն են զեկուցում, ասում են դեպք եղավ, բայց վերջը բան արինք, լուծեցինք։ 2 ժամանոց միջադեպից Ադրբեջանը 3 րոպե կտրում է, ու տալիս է հայաստանյան իր տեղեկատվական ազդեցության գործակալներին։ Այդ գործակալներն է տարածում են։ Այդ մարդիկ հակապետական մարդիկ են, ասում են, բա 30 տարի ազատագրված տարածքները եւ Ղարաբաղի կեսը տվել են, փաստացի։ Ես ինձ չեմ հղումանում իրանց հրապարակային հայտարարություն։ Ինչի չեն հրապարակել։ Բա այդքան падգամավոր եղեք Գեղեփարը Մարուկյանը, չի մի անգամ հելել ասել հրապարակեք, այդ ինչ եք բանակցում այդտեղ։ Մի անգամ ինչի չեք ասել։ Հիմա կարող ասեք հրապարակեք, բանը երեք Ռուսաստանի նախագահի հետ ինչ եք խոսել։ Նախորդ օրը Ֆրանսիայի նախագահի հետ ինչ է։ Մենք պատրաստ ենք, ես նենք չի որ պատրաստ չեմ, բայց ամոթը, մարդիկ լավ։ Էլ մեզ հետ ոչ մեկ ոչ մի բան չի խոսա։ Կասեն ինչ հարց քննարկում ենք, բան անում։ Այս անլուրջ մոտեցում է։ Հա, ասում են պաշտոնական տեղեկատվությունը վստահելի չի, բա պաշտպանության նախարարությունը իր նախորդ հայտարարությունը ինչի է հերքել նորից, որտեղ իր համար կարևոր է, որ պաշտոնական ինքը ժողովրդին անկեղծ ազնիվ ասի այն ինչ որ կա։ Կամ այսօր ասում են, որ կրակոցների մասին են ասում։ Իրավիճակը շատ լարված է, ոչ մեկ եկեք չթերագնահատենք։ Բայց այսօր այո կութի շրջանում եղել են հրաձգություն, բայց հետո կողմերը արձանագրել են, որ դա թյուր ըմբռնման արդյունք է, եկել են քննարկել են, որ իրար վրա չի եղել կրակոցը, այլ միջադեպ է տեղի ունեցել։
Հարցեր ընջում արդյոք հրապարակված այն փաստաթուղթն է, որի մասին ես ասում եմ, այո, ճշգրիտ այն փաստաթուղթն է, ճշգրիտ, որը իմ համոզմամբ Հայաստանի ընդդիմադիր շրջանակները ստացել են Ադրբեջանից։ Եվ այդ տեղեկությունները իրանք ստանում են Ադրբեջանից, ինչպես եւ մյուս այլ տեղեկություններ ստանում են Ադրբեջանից։ Եվ այդ տեղեկությունները, բայց որ գաղտնի դավադրություն չկա, այդ ինչ գաղտնիք, կամ ասում են բանի նոյեմբերի 9-ի բանը, գաղտնի հայտար, երբ որ խոսքը նրա մասին է 30,000 զինվորի կյանք պետք է փրկենք, թե չփրկենք։ Հա? Հա ես վերցրել եմ իմ վրա այդ պատասխանատվությունը։ Սիրելի ժողովուրդ, ես հասկանում եմ, որ մենք բոլորս ծայրահեղ լարված ենք, եւ մենք իսկապես պետք չի մեղմասացությամբ զբաղվել, իսկապես, այո, դժոխային մի ճանապարհի միջով ենք անցնում, բայց մենք պետք է անցնենք այս ճանապարհը։ Ես այսօր կառավարության նիստում ձևակերպեցի, որն է մեր նպատակը։ Մենք գիտեք, նախորդ 30 տարիների մեր ամենամեծ դասը որն է, որ մենք կիսատ պռատ հարցեր պետք է մաքսիմումը անենք, որ չթողենք։ Գնանք հարցերի կոնկրետ լուծման։ Որովհետև ասում եմ անկլավ, որ ասում են ինչի չենք հիշում մենք Արցվաշենի մասին։ Մենք հետաքրքրված ենք Արցվաշենով, թե հետաքրքրված չենք։ Էդ էլ արձանագրում, որ ամենատարբեր կոմբինացիաներ կարող են լինել։ Հա, ոչ մի խնդիր, եկեք, ես չգիտեմ, իրոք չեմ հասցրել խորհրդակցել իրավաբաններ, դեմարկացիայի արդյունքները վավերացման, թե հանրաքվեի, թե ինչ-որ բանի անհրաժեշտություն ունեն, շատ լավ, շատ լավ։ Մենք 30 տարի է արդեն, 30-ից մի քիչ պակաս, Վրաստանի հետ դեմարկացիայի պրոցես ենք անցնում, 30 տարի։ Եվ սահմանի 60%-ի վերաբերյալ մենք արդեն ունենք համաձայնեցված դելիմիտացիա, մոտավորապես 30% հետ կապված դեռ աշխատանք շարունակվում է։ Բայց մենք պետք է լուծենք այս հարցերը։ Եվ ես այսօր կառավարության նիստում շատ ուզում եմ այստեղից էլ ասեմ։ Մեր խնդիրը որպես քաղաքական առաջնորդության խնդիր, որը պետք է լինի գնալ հարցերի կարգավորման, այո, պատասխանատվություն վերցնել, այո, դա անել բնականաբար ոչ թե դավադրությունների ռեժիմում, այլ հանրության հետ երկխոսության ռեժիմում։ Եվ մեծագույն խնդիրը մեր ժողովրդի համար խաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Բայց իլյուզիաներ չունենանք, որովհետև ցավոք սա միայն մեզնից չի կախված։ Առանց իլյուզիաների, բայց մենք ժողովուրդը պետք է իմանա, մենք ուր ենք ուզում տանենք իրեն։ Ես ասում եմ, որ ես մեր գործը դերը տեսնում եմ Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու հնարավորության մեջ։ Եվ այսօր ես տեսնում եմ, որ դրա հնարավորությունը կա։ Պարզապես պետք է քաղաքական կամք ցուցաբերել եւ կենացների տրամաբանությունից անցնել կիսատ թողած հարցեր լուծելու տրամաբանության։ Այո, մենք պետք է գնանք նաեւ Ղարաբաղի հարցի կարգավորման։ Այսօր վերջին 6 ամսում նոյեմբերին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի առաջին կետը վերաբերվում էր ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման process-ին կամ Ղարաբաղի հարցի լուծմանը։ Այսօր կարող ենք արձանագրել, որ միջազգային հանրությունը համանախագահող երկրները արձանագրում են, որ Ղարաբաղի հարցը լուծված չի եւ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի։ Եվ այո, պետք է Ղարաբաղի հարցը լուծվի։ Ինչ սկզբունքներով, ինչպես դա պետք է քննարկենք։ Չնայած ես դրա մասին արդեն ասել եմ, որ իմ
պատկերացումն են, որ օրինակ տարբերակներ իմիջայլոց ասեմ, որ Եվրախորհրդարանի ընդունած բանաձևում արձանագրված է նաև ինքնորոշման սկզբունքը, շատ կարևոր է, որ այսօր Եվրախորհրդարանը այդպիսի բանաձև ընդունում, որտեղ հարցի կարգավորման համատեքստում ընդգծում է ինքնորոշման սկզբունքը։ Եվ մենք այո, մեր խնդիրը այս 2 օրվա աղմուկի մեջ, եթե փորձենք ինչ-որ մի ռացիոնալ բան ձևակերպել, հետևյալն է, որ մենք Հայաստանին պետք է այնպիսի առաջնորդություն, որ իր վրա վերցնի պատասխանատվություն խաղաղ զարգացման դարաշրջան բացելու համար։ Սա նշանակում է, որ մենք այո պետք է գնանք երկխոսության։ Սա նշանակում է, որ մենք այո պետք է գնանք կոմունիկացիաների բացման։ Սա այդ հարցն էլ ես անկեղծ ասած լավ չեմ հասկանում։ Մենք ուզում ենք երկաթուղային հաղորդակցություն Իրանի Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հետ։ Մենք ուզում ենք Ադրբեջանի տարածքով անցնենք, ուզում ենք Ադրբեջանը մեր տարածքով չանցնի։ Ոնց ենք սա պատկերացնում։ Կարող ենք իրանք էլ չանցնեն, մենք էլ չանցնենք, բայց սա նշանակում է, որ մենք ինքներս մեր շրջափակման քաղաքականությունը ուզում ենք շարունակենք։ Չի կարելի այսպես եւ մենք պետք է գնանք լուծումների, բայց ես ուզում եմ մի բան ասել, որ Հայաստանի կառավարությունը երբեք դավադրությունների մեջ սեփական երկրի եւ ժողովրդի մեջ չի մտել եւ չի մտնելու։ Եվ ուզում եմ արձանագրել նաեւ, որ թող Ադրբեջանի պրոպագանդիստները այս process-ի մեջ մենակ վատ բան չկա։ Մենք անվանական ցանկը կարող ենք ասել, այսինքն արդեն ասելու կարիք չկա։ Ձեն այդ անունները հայտնի է։ Կան այդ մարդիկ, ասում եմ, մարդիկ կային 2020 թվին, ասում Ադրբեջանին, ասում են հարձակվի, ճիշտ ժամանակը հիմա է, հարձակվի Հայաստանի վրա։ Մարդիկ կային, որոնք ցույց են տալիս են արահետները, որտեղա թույլ բանը առաջնագիծը։ Առաջնագծի հետ կապված մենք հասկանում ենք, որ մի քանի 100 կիլոմետր առաջնագիծ է ձևավորվել։ Եթե ուրեմն ամբողջ Հայաստանը բոլոր գործերը թողներ, բացարձակապես ոչ մի բանով չզբաղվեր, եւ այն պայմաններում, երբ որ հնարավոր էր փորձեր ֆորտիֆիկացիա անել այդ նոր բնագծերում, ոչ մի օր առանց որևէ մի օր դադար ունենալու չէր կարող համատարած Պարիս կառուցել, չէր կարող այս ժամանակաշրջանում չեն կարող բացառված է բոլորս ոչ մի ուրիշ բանով չզբաղվեինք։ Սա չի կարող ու նույն վիճակում ինչ որ մեր սահմանն է, մեր կողմից է վիճակը, նույն կողմից էլ իրենց վիճակն է։ Ես հիմա չեմ ուզում, ախր մանրամասներ կան, որ ընդհանրապես ասելու բան էլ չեն։ Եվ ուզում եմ ընդգծել, որ այս բոլոր գործողությունների նպատակները մարդիկ ուզում են ապացուցել, որ ապագա չկա այս երկրում։ Մարդիկ ուզում են հուսահատությունը դարձնել հիմնական դիսկուրս, ես ասում եմ, այդպես չի։ Եվ մենք այո, նախկինում էլ, հիմա էլ մեր երկրի ապագայի համար կռիվ ենք տվել եւ շարունակելու ենք այդ պայքարը, որովհետեւ դա մեր քաղաքական խաչն է եւ մենք այդ խաչը միջև վերջ պետքա տանենք։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ այդ հնարավորությունը, ասում են ժողովուրդը չի վստահում։ Համաշխարհային հետ ասում եք ժողովուրդը չի վստահում, հիմա հրապարակ են հրավիրել, քանի մարդ կա հրապարակում։ Ժողովուրդը այսպես նշանակում է, որ ժողովուրդը չի վստահում, ես էլ ասում եմ ընդհակառակ, այդ ասողներին չի վստահում ժողովուրդը։ Եվ մենք դրանում համոզված եմ, համոզվելու առիթ կունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այժմ պատգամավորների ելույթները, Գևորգ Պապոյան։
Շնորհակալություն մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, Անվտանգության խորհրդի հարգարժան նախագահ, հարգարժան պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ։ Ինչ է եղել կամ ինչ է տեղի ունեցել ըստ էության վերջին օրերին։ Ադրբեջանը դրսևորելով սանդարձակ պահվածք ներխուժել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք եւ որի նպատակը ըստ էության եղել է ռազմական բախում հրահրել, որին վերջի վերջո ենթադրաբար պետք էր միանար նաեւ իր ավակ եղբայրը եւ ըստ էության վերածվեր հերթական մեծ պատերազմի։ Սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունների գործողությունների եւ բանակի խելամիտ գործողությունների, իշխանության խելամիտ գործողությունների շնորհիվ ըստ էության ադրբեջանական այդ ծրագիրը չի իրագործվել եւ պատերազմը տեղի չի ունեցել։ Սակայն դրան զուգահեռ իրենց ընդդիմադիր հորջորջող որոշ շրջանակներ տարբեր եղանակներով, այսպես ասենք, ամեն ինչ անում են, որպեսզի այնուամենայնիվ այդ բախումը, կռիվը, պատերազմը տեղի ունենա։ Սկսած նրանից, որ տարատեսակ գրառումներ են իրականացնում, թե ինչու բանակը մարտի մեջ չի մտել, ինչու հակահարված տեղի չի ունեցել, ինչու կոշտ պատասխան տեղի չի ունեցել, վերջացրած նրանցով, որ ինչ-որ վիդեոներ են ներկայացնում ադրբեջանական ծագման, հատուկ մշակված Հայաստանի համար, իրենց ձեռքով ներկայացնում են, որպեսզի ըստ էության բանակին, հասարակությանը, այսպես կոչված թասիբի գցեն ու պատերազմի մեջ ուրեմն ներքաշեն։ Ընդ որում, այս process-ի մեջ ներգրաված են լայն շրջանակներ։ Սկսած սեփական երեխաներին տարբեր երկրներում, մայրաքաղաքներում, վայրերում թաքցրած մարդիկ, ովքեր խոսում են կոշտ հակահարվածի մասին։ Այդ մարդկանց ես խորհուրդ կտամ կոշտ հակահարվածից առաջ իրենց երեխաներին բերել հայրենիք, տանել Սյունիք, տանել Գեղարքունիք, կանգնեցնել առաջնագծում, նոր խոսել կոշտ հակահարվածի մասին։ Միգուցե էմոցիոնալ հնչի, բայց պետք է այս նախադասությունը ասեմ։ Էդ ում երեխեքի արյան վրա եք ձեր ձեռքերը տակացնում։ Նույն հարցը տալիս եմ Facebook-ի ֆիդայիներին։ Նստել եմ բազմոցին, Facebook-ի առաջ ու ասում են կրակեք, պատերազմ սկսեք, հակահարված տվեք։ Հեշտ է, չէ, այդպես վարվել, որովհետև դուք չեք մասնակցելու այդ ամեն ինչին, ինչպես չեք մասնակցել մի քանի ամիս առաջ։ Բայց արդյոք այդ մարդիկ այդպես կվարվեին, եթե իրենց երեխան, իրենց հարազատը կանգնած լիներ առաջնագծում, կամ հնարավոր վտանգի դեպքում կվերցներ զենքը եւ կգնար առաջնագիծ։ Կարծում եմ ոչ եւ այդ մարդիկ գիտեն, որ իրենք չեն մասնակցելու, դրա համար էլ այդպես խոսում են, որովհետեւ իրենք Facebook-ի ֆիդայիներ են։ Պատերազմի եւ կրակելու մասին բարոյական իրավունք ունեն խոսել միայն նրանք, ովքեր կամ կռվել են, կամ իրենց երեխաներն են կռվել վերջին օրերին, վերջին պատերազմում սահմանին։ Բայց արի ու տես, որ ոչ, այդ մարդիկ, որոնք կռվել են, որոնք պատրաստ են նորից կռվել, նրանց ծնողները ամեն օր խոսում են խաղաղության մասին, խաղաղության անհրաժեշտության մասին, իսկ Facebook-յան ֆիդայիները ամեն օր կոչեր են անում, կոչեր են հնչեցնում նոր պատերազմի մասին։ Նորից եմ կրկնում, ինչու են հնչեցնում, որովհետև ով, բայց իրենք շատ լավ գիտեն, որ իրենց երեխաները չեն կռվելու։ Կռվելու է էլի մեր խեղճ ժողովուրդը, որը այս պահին տանը նստած մեզ դիտելով աղոթում է, որ
կռիվ պատերազմ չլինի։ Նույն ժամանակահատվածում հերթական Facebook-յան ֆիդային շարունակում է տարատեսակ մտքեր շաղտալ կամ ադրբեջանական նյութեր տարածել, բորբոքելով միգուցե նոր կռիվ, պատերազմ կամ արյուն։ Մի արեք, դադարեցրեք ձեր բարոյական անկումը եւ մի տաքացրեք ձեր կեղտոտ ձեռքերը մեր հերոսական, աշխատող ու արարող ժողովրդի արյան վրա։ Նորից եմ կրկնում, մի արեք եւ ունեցեք մի փոքր բարոյականություն։ Մի արեք բաներ, որոնք Ադրբեջանի շահերից են բխում։ Խփեք մեզ, հարվածեք մեզ իշխանությանը, բայց մի խփեք մեր պետությանը, մի խփեք մեր ժողովրդին։ Մեղք է այս պետությունը, մեղք է այս ժողովուրդը։ Այսօրվա անելիքների մասին, այսօրվա անելիքը չպետք է թողնենք վաղվան։ 2016-ի եւ 2020-ի պատերազմը երեկվա չարացի արդյունքներ։ Այսօրվա չստորագրվածը կամ չարվածը դեմարկացիա, դելիմիտացիա միգուցե լինի 10, 15, 20 տարի հետոյի պատերազմի պատճառ։ Ես չեմ ուզում, որ այսօր վաղը երեք ծնված երեխան երբևէ առնչվի այդ պատերազմին։ Հետևաբար խնդիրը մենք պետք է լուծենք։ Եվ մենք պետք է այո խաղաղության դարաշրջան սկսենք։ Շատ կարճ նաև, շատ կարճ, ուղղակի չեմ կարող դրա մասին չասել։ Այն զինվորների մասին, որոնց այդ հոլովակում կան։ Շնորհակալ եմ ձեզ տղեկ պետական մտածողություն ունենալու համար։ Այսքան։ Շնորհակալություն։ Գևորգ Գորգիսյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, այս նիստը հրավիրվել էր մի նպատակով՝ ստանալ պարզաբանումներ այն հարցերի մասին, որոնք արդեն մի քանի օր է քայքայում են մեր հանրությանը, չեն թողնում քնել ու մարդիկ ուզում են լսել պատասխաններ։ Բայց վարչապետը եկավ բոցաշունչ մի ելույթ ունեցավ այստեղից ու այդ ամեն ինչ հետո ուզում ես ասել մի բան, պարոն վարչապետ, չեմ հավատում, որովհետև չտրվեցին հստակ պատասխաններ։ 2 օր է մի հարց է շրջանառվում, արդյոք քննարկվում է Տավուշի գյուղերի փոխանակումը հանձնում ինչպես ուզում եք կանոնը դրեք։ Դե դեմարկացիա կլինի կորոշենք։ Մարդիկ հասկանում եք, իմ քայլական հարգելի падգամավորներ, որ հիմա այդտեղ ծամածառություն եք անում։ Դուք հասկանում եք, հանրությունը չի հավատում ես կիսատ պռատ տեքստերին։